Սիրելիներս, ողջույն։ Այսօր միասին պատրաստելու ենք ձմերուկի կեղևից այսպիսի գեղեցիկ եւ համեղ կոնֆետներ։ Գրեք տեսնեմ դուք պատրաստում եք այսպես թե ոչ։ Պատրաստում ենք եւ սովորական չրերի նման պահում ձմրան համար։ Ես վերցրել եմ 2 կիլոգրամ ձմերուկի կեղև, կճպել եմ եւ այսպիսի մանր քառակուսիներով կկտրատենք։ Քառակուսիները կարող եք մի փոքր մեծանել, որպեսզի կոնֆետներն մեծ ստացվեն։ Եթե փոքր եք ուզում, կարող եք փոքր կտրատել։ Պատրաստվում են շատ արագ եւ հեշտ տարբերակով եւ օգտագործում են շատ քիչ քանակությամբ շաքարավազ։ 2 կիլոգրամի համար օգտագործել եմ ընդամենը 1.5 բաժակ շաքարավազ։ Սիրոպի համար կվերցնենք 1 բաժակ ջուր, 1.5 բաժակ շաքարավազ եւ կերածնենք։ Երբ արդեն եռակ, ավելացնենք ձմերուկները։ Առաջին անգամ կերածնենք 10 րոպե։ Սան րոպե հետո, երբ արդեն սառած լինի, եւս կերածնենք 10 րոպե, կբաժանենք մասերի, կավելացնենք տորթի գույներ, ինչ գույնով որ ցանկանաք լինեն ձեր կոնֆետները։ Կարող եք հենց այդպես էլ թողնել, առանց գույնի։ Կթողնենք մի քանի րոպե, որպեսզի գույնը ներծծվի։ Կքամենք եւ կփռենք արդեն սինիների վրա։ Երբ արդեն զգանք, որ լավ չորացել են, կթաթախենք, ընդհանուր ենք լցնում, շաքարավազ ենք ավելացնում եւ այսպեսի ձեռքի շարժումներով շաքարավազի հետ ենք խառնում, որպեսզի այսպեսի տեսք ստանա։ Կարող եք խառնել իրար, կարող եք գույները թողնել առանձին։ Գրեք տեսնեմ ձեզ դուր եկավ թե ոչ։ Բաժանորդագրվեք, շնորհակալություն, ցտեսություն։